Բարեկամներ, այսօր շատ գեղեցիկ խոսք ենք նայելու Երեմիա 18:12 համարից։ Բայց նրանք ասում են. «Անհնարին է, որովհետև մենք մեր խորհուրդների ետևիցն ենք գնալու, և յուրաքանչյուրս իր չար սրտի կամակորությունն ենք անելու»։ Նրանք իրենց փրկությունը տեսնում էին Աստծո խոսքից դուրս։ Տեսեք, պետք չէ այդպես անել։ Փնտրեք Աստծո խոսքը և ձեզ պահեք դրան համեմատ, քանի որ ճշմարտությունը միայն Աստծո խոսքի մեջ է, իսկ մնացած բաները տանում են պղծության և կործանման։ Դիտենք վկայությունը։ Ես դժվարությամբ էի քայլում։ Ի՞նչն էր պատճառը, որ դժվար էիք քայլում։ Ցույց տվեք, ինչպես էիք քայլում։ Խնդրեմ, շրջվեք և այնտեղից քայլեք այստեղ, որ տեսնենք, թե ինչպես ես այսօր մեզ մոտ հասել։ Դուք արդեն բժշկված եք։ Քույր, եղբայրներ, տեսեք, հիմա վերադարձեք։ Դուք արդեն կարող եք նաև վազել։ Ոչ մի ցավ չի մնացել։ Փառք Աստծուն։ Աղոթենք։ Հայր, խնդրում և աղերսում ենք օրհնություն այս ժողովրդի համար, որպես քո ծառա, ես վռնդում եմ այստեղից չար գործերը և ասում. «Հեռացիր Հիսուսի անունով»։ Աստված օրհնի ձեզ։